Արցախի նախագահ Արայք Հարությունյանը տեսակապով ողջունել է ֆրանսիացի գործիչների նախաձեռնությունը, անձամբ փորձել հասնել Ստեփանակերտ և աջակցությունը դրա կարիքն ունեցողներին հասցնել։ Հիշեցրել է, որ 2022 թվականի դեկտեմբերին գտնվելով Փարիզում ինքը նկարագրել էր իրավիճակը և այդ կանխատեսումները արդարացան։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին այս առաքելությանը։ Եվ Արցախը չի մոռանա իր լավ բարեկամներին, որոնք այսօր սատար են կանգնում Արցախին։ Հաջորդի ֆրանսիական պատվիրակության անդամների ասուլիսներ։ Մենք եկել ենք այստեղ արտահայտելու համար մեր աջակցությունը, մեր համերաշխությունը, մեր բարեկամությունը, հայտարարել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն, նշելով, որ պատվիրակությունը ներառում է ամենատարբեր կուսակցությունների քաղաքական ամենատարբեր հայացքներ ունեցող մարդկանց, ասում է, բոլորին միավորում են Հայաստանը և Արցախը։ Մենք նախ և առաջ կոչ ենք անում հարգել միջազգային իրավունքը։ Արցախահայությունը շրջափակման մեջ է գտնվում անկախ իր կամքից, և այս շրջափակումն իրականացվում է խախտելով միջազգային իրավունքը, խախտելով նաև 2020 թվականի իրադադարի մասին հայտարարությունը։ Եվ քանի որ պետք է խոսել շատ հստակ և համապատասխան բառեր օգտագործելով, բառերը շատ պարզ են։ Այնինչ տեղի է ունենում այսօր Արցախում, նման է ցեղասպանության։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խորհրդականը, որը պատասխանատու է ցեղասպանության կանխարգելման համար, նույն բառն է օգտագործում այսօր Արցախում տեղի ունեցողը որակելու համար. ավտորիտար ռեժիմի կողմից ցեղասպանություն, էթնիկ զտում մի ժողովրդի նկատմամբ, որը պարզապես իր իրավունքներն է պահանջում, այն իրավունքները, որն ունի ցանկացած մարդ, ցանկացած ժողովուրդ, նշել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն։ Ֆրանսիայի պատվիրակությունը 6 շրջանի ներկայացուցիչների, այդ թվում 1 շրջանի նախագահի, Մարսելի, Փարիզի և Ստրասբուրգի քաղաքապետերի, ինչպես նաև տարբեր կուսակցությունների անդամների մասնակցությամբ Արցախի Հանրապետության արտգործնախարար Սերգեյ Ղազարյանի հետ այսօր հասել են Կորնիձոր, հասել մինչև փակ միջանցքի սկզբնամասը, իրենց աչքով տեսել, գնահատել այն, ինչի մասին հայկական կողմը ահազանգում է ամիսներ շարունակ։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։